Իրանի հեղափոխական գվարդիայի գազմագերված կիբերտարածության հանցանքների բաժնի խոսնակ Մոստաֆա Ալիզադեն Քիմ Քարդաշյանին ողմадրել է Instagram սոցիալական ցանցի համար աշխատելու մեջ։ Ըստում, նրանք նշանակետի տագեն առել երիտասարդ կանանց եւ ազգավնակչությանը, փորձելով նրանց մեջ մահմեդական կրոնի օրենքներին դեմ հանդիսացող ապրելակերպ քարոզել։ Mostafa Alizadeh-i Khoskerov Kardashian-ը նորաձևության հայտնի մոդել է եւ Instagram-ի ցործադիր տնորենը իբրасել է նրան, որ նրա նկարները պետք է տեսանելի լինեն Իրանի բնակչությանը։ Նրա խոսքերով խոսքը մեծ գումարների մասին է եւ իրենք այս հարցը շատ լուրջ են ընդունում։ Այս գործողությունը Իրանի հերապահապողական գվարդիայի Operation Spider-ը քոչվող գործողությունների մի մասն է կազմում, որը փորձում է կանգնեցնել Իրանի տարածքում Instagram-ի և Facebook-ի սոցիալական ցանցերի անօրինական օգտագործումը։ Ցանցեր, որոնք այս երկրի իշխանությունների կողմից համարվում են ապօրինի, գազམ་կերպած կիբերտարածության հանցագործությունները հետաքննող բաժինը տեղեկացնում է, որ իրենք ձերբակալել են Facebook-ի 350 էջերի օգտատերերի։ Նրանց մեղադրելով այլազանություն քրախուսելու ընտանիքի հասկացությունը մերժելու կրոնական արժեքները եւ հավատալիքները ծաղրելու բարոյական կարգերից դուրս բահելածը քրախուսելու եւ երիտասարդ կանանց անձնական լուսանկարները ցուսադրելու մեջ։ Մինչ Քարդաշյանի գախտնի ցորցակալ լինելու միտքը կարող է ցիցաղելի հնչել, Իրանում նման կասկածների համար պատժամիջոցները բավականին խիստ են։ Իրանի հեղափոխական գվարդիայի տեղեկացմամբ 170 անձանց նախազգուշացում է տրվել, որոնցից 29-ը կարող են դատա բարտվել։ Գվարդիայի նշանակետիցը կառնված Instagram-ի edge-երի աճը որոշ մասը դեռևս շարունակում է համացանցում գործել։ Չնայած որ դրանց օկտատերերից մի քանիսը լքել են Իրանը։ Ասենք որ Instagram-ը հրաժարվում է այս մեգադրանքների հետ կապված որևէ հայտարարություն անել։ Իսկ Քիմ Կարդաշյանը դեռևս չի արձագանքել իրեն գաղտնի գործակալ կոչելու Իրանի հայտարարությանը։ Ստելա Գրիգորյան Ամերիկայի ձայն Վաշինգտոնից։ Իրանի Հեղափոխական Գվարդիայի գազագերված ցիբերտարածության հանցանքների բաժնի խոսնակ Մոստաֆա Ալիզադեն Քիմ Կարդաշյանին ողմадրել է Instagram սոցիալական ցանցի համար աշխատելու մեջ, ըստում նրանք նշանակելիտակ են առել երիտասարդ կանանց եւ ազգագրվնակչությանը, փորձելով նրանց մեջ մահմեդական կրոնի օրենքներին դեմ հանդիսացող ապրելակերպ քարոզել։ Մոստաֆա Ալիզադեի խոսքերով Քարդաշյանը նորաձևության հայտնի մոդել է եւ Instagram-ի ցործադիր տնորենը իբր ասել է նրան, որ նրա նկարները պետք է տեսանելի լինեն Իրանի բնակչությանը։ Նրա խոսքերը խոսքը մեծ գումարների մասին է եւ իրենք այս հարցը շատ լուրջ են ընդունում։ Այս գործողությունը Իրանի հերապահապողական գվարդիայի Operation Spider-ը գոչվող գործողությունների մի մասն է կազմում, որը փորձում է կանգնեցնել Իրանի տարածքում Instagram-ի և Facebook-ի սոցիալական ցանցերի անօրինական օգտագործումը, ցանցեր, որոնք այս երկրի իշխանությունների կողմից համարվում են ապօրինին։ Գազམ་կերպած կիբերտարածության հանցագործությունները հետաքննող važինը տեղեկացնում է, որ իրենց ձերբակալել են Facebook-ի 350 էջերի օգտատերերի Նրանց մեղադրելով այլազանություն խրախուսելու, ընտանիքի հասկացությունը մերժելու, կրոնական արժեքները եւ հավատալիքները ծաղրելու բարոյական կարգերից դուրսปահելաձևը խրախուսելու եւ երիտասարդ կանանց անձնական լուսանեկարները ցուսադրելու մեջ։ Մինչ Քարդաշյանի գախտնի ցորցակալ լինելու միտքը կարող է ցիցաղելի հնչել, Իրանում նման կասկածների համար պատժամիջոցները բավականին խիստ են։ Իրանի հեղափոխական գվարդիայի տեղեկացմամբ 170 անձանց նախազգուշացում է տրվել, որոնցից 29-ը կարող են դատա հարթվել։ Գվարդիայի նշանակետի տակ առնված Instagram-ի edge-երի որոշ մասը դեռևս շարունակում է համացանցում գործել։ Չնայած որ դրանց օգտատերերից մի քանիսը լքել են Իրանը։ Ասենք որ Instagram-ը հրաժարվում է այս մեգադրանքների հետ կապված որևէ հայտարարություն անել։ Իսկ Քիմ Կարդաշյանը դեռևս չի արձագանքել իրեն գաղտնի գործակալ կոչելու Իրանի հայտարարությանը։ Ստելա Գրիգորյան Ամերիկայի ձայն Վաշինգտոնից։